Եղել է, որ ինչ որ մի հղում ստանաս եւ հղման վրա օրինակ է, հələ սխմիր ու տես ինչ հետաքրքիր նկար է։ Եւ մարդիկ միամտաբար սխմում են հղման վրա եւ ինչ ա լինում, իրանց ամբողջ համակարգիչը վարակվում է։ Բայց ինչի համար է այդ վարակը, որպեսզի տիրանան քո ինֆորմացիային։ Եւ նույն ձևով սատանան գուցե ինչ որ մի հետաքրքիր հարցի տեսքով մի հղում է ուղարկում քո մտքի մեջ։ Հələ մի հատ հետաքրքրվի, տես ինչի քեզ չզանգեց, ինչի անցավ քո կողքով քեզ չբարևեց, սատանան հղումներ է ուղարկում քեզ։ Եւ բավական է մատի մեկ հպում, դու բացես այդ հղումը, որ քո ամբողջ ներաշխարհը սկսում է վարակվել։ Եւ նա գողանում խաղաղությունդ, հանգստությունդ, հարաբերություն է փչացնում, ուղեղդ է սկսում է ծանր աշխատել, որովհետեւ այն կոտրված է այլևս։